ամռան ամենաթեժ նորությունը։ Հայերի կողմից սիրված Կալիֆորնիայի լավագույն Yamaha համերգասրահում դիմավորեք առաջին անգամ հայկական փոփ դիվա Իվետա Մուկուչյան եւ ընկերներ։ Հունիսի 29-ին երեկոյան ժամը 8-ին բաց չթողնեք շքեղ եւ գունեղ երեկո։ Լավագույն տեղերը ամրագրեք նախապես 818-265-0506 կամ 323-580-0808։ Լավ հիշեք այսօրը, հունիսի 29-ը, երեկոյան ժամը 8-ին, շքեղ, Yamaha համերգասրահ ու Իվետա Մուկուչյան եւ ընկերներ։ Հովանավոր Sherman Way Marketplace, հատընտիր ապրանքներ եւ մշտապես թարմ մթերք։ Գարիկի մոտ Vacation Rentals, լավագույն հանգիստը Գարիկի մոտ է։ Գերի Դաղլյան Law Group, մեքենաների պատահարների ձեր վստահելի փաստաբանը։ Auto House Body Shop, եթե ավտոմեքենաների վերանորոգում, ապա միայն Auto House Body Shop-ում։ Full House Restaurant, անցկացրեք ձեր գեղեցիկ միջոցառումները մեզ մոտ։ NN Group-ը ներկայացնում է տատիկի պատրաստված ավանդական թթուների տեսականին։ Avenue de Flor, յուրահատուկ եւ օրիգինալ ծաղկեփնջեր ձեր կյանքի լավագույն առիթների համար։